Հունիսի 17-ին ԵԿՄ վարչությունում հրավիրվել էր ընդլայնված նիստ վարչության անդամների, մարզային խորհրդի նախագահների եւ փոխնախագահների, Երևան քաղաքի բաժանմունքների նախագահների եւ փոխնախագահների մասնակցությամբ։ Օրակարգը հաստատելուց հետո ելույթի խոսքով հանդես եկան վարչության նախագահը, վարչության անդամներ, բաժանմունքների նախագահներ։ Հանդիպումն անցավ բուռն քննարկումներով եւ բոլորն էլ միակարծիք էին, որ սահմանների անվտանգության ապահովման համար երկրում անհրաժեշտ է ներքաղաքական կայունացում։ Ուստի որոշվեց. Գիտակցելով պահի լրջությունը, համապետական ընտրություններին ընդառաջ հարկ ենք համարում ևս մեկ անգամ շեշտել. Երկրապահը ունի առաքելություն՝ տեղ լինել մեր պետությանն ու պետականությանը։ Դրա համար մեզ անհրաժեշտ է ներքաղաքական կայունություն։ Բոլորս քաջ գիտակցում ենք, որ ներքին անկայունությունը կարող է բերել անկանխատեսելի զարգացումների։ Ինչպես պատերազմի, այնպես էլ հետպատերազմական օրերին մենք երկրապահներս պետության սահմաններում ենք, որպիսի բանակի հետ ապահովենք մեր երկրի սահմանների անվտանգությունը։ Սիրելի հայրենակիցներ, սահմանների անվտանգությունը կախված է երկրում ներքաղաքական կայունությունից։ Չդիմենք քայլերի, որոնք կարող են տանել անդառնալի կորուստների։